տաք հաց, հատնտիր, լավաշ, մանղալում պատրաստվող ուտեստների ամենալայն տեսականի, խմորեղեն, տաք ուտեստներ եւ այլն։ Սա Լոռու մարզի ամենամեծ արագ սննդի եւ ընտանեկան առևտրի համալիրն է, որն ունի նաեւ հսկայական գազալցակայան, մարզում ամենապահանջվածը վարորդների կողմից։ Այս համալիրում առաջինը գրավում են Ֆուդոպիա ֆուդկորտի անուշ բույրերը՝ նախաճաշին, ճաշին, ընթրիքին։ Երբ ճանապարհին եք, կարող եք վայելել լավագույն խոհարարների պատրաստածը։ Համալիրը գտնվում է Սպիտակ Վանաձոր ավտոճանապարհին, հարմար լոռեցիներին ու Լոռի այցելողներին։ Հիմա սուպերմարկետի մասին կարճ ժամանակում ընտանեկան առևտրի այս մեգա սրահը դարձել է լոռեցիների եւ այս ճանապարհով անցնող մարդկանց սիրելի վայրը։ Այստեղ բառացիորեն ամեն ինչ կա եւ իր կոնցեպտով ըստ էության ոչնչով չի զիջում երևանյան սուպերմարկետներին, ավելին բազմաթիվ հարցերում նաեւ գերազանցում է։ 24/7 գրաֆիկով աշխատող այս հսկան ամենօրյա ռեժիմով թարմացնում է սննդամթերքի տեսականին, բավարարելով նույնիսկ ամենակմահաճ հաճախորդներին։ Մսամթերքի, ալկոհոլային խմիչքների, միրգ բանջարեղենի բաժինները հագեցած են լավագույն արտադրողների ընտրանի տեսականիով։ Սուպերմարկետը ունի գերհագեցած տնտեսական, ժամանակակից սպասքի, բազմազան մանկական բաժիններ։ Այստեղ բավարարվում են մեծ ընտանիքների բոլոր անդամների պահանջները։ Սուպերմարկետը խիստ հարմար է նաև ամանորյա գնումների համար։ Այստեղ մարդաշատության պատճառով մեզ հաջողվեց նկարահանումներ իրականացնել միայն գիշերը ժամը 5-ին, բայց չնայած մեծ պահանջարկին, ընդարձակ սրահում միաժամանակ կարող են հարմարավետ սպասարկվել բոլորը։ Մեկ վայրից հնարավոր է ձեռք բերել այն ամենն, ինչ անհրաժեշտ է ընտանիքի, տոների եւ կյանքի համար։ Հարմար է մարզի բոլոր քաղաքների բնակիչներին՝ Վանաձոր, Սպիտակ, Ստեփանավան, Տաշիր, Ալավերդի, գյուղական բնակավայրեր։ Մեծ գնումների համար շատերը այլևս մայրաքաղաք չեն գնում, կանգ առնելով մարզի ամենամեծ ընտանեկան ժամանցի եւ առևտրի համալիրում։ Սա պարզապես բիզնես չէ, սա մարդու հետ յուրօրինակ գործակցություն է եւ նրբորեն հաշվի են առնված հարմարավետության բոլոր կանոնները՝ շքեղ սանհանգույցներ, 1 կիլոմետր շառավղով, գիշերային լուսավորություն, առանձնացված ավտոկայանատեղիներ բեռնատարների եւ մարդատար մեքենաների համար։ Մեկ խոսքով, ընտանեկան առևտուրը մեկ հասցեում, առանց ավելորդ ժամանակ ու նյարդեր ծախսելու։ Երևանից Լոռի վերադառնալիս եւ հակառակ ուղղությամբ սա այլևս պարտադիր կանգ առ է։ Սուպերմարկետը ուղղակի անհրաժեշտություն։ Մինչ հայրիկը գազով լիցքավորում է ավտոմեքենան, երեխաները լանչ են անում շքեղ ֆուդկորտում, տատիկն ու մայրիկը ավարտում են գնումները սուպերմարկետում, իսկ տանը սպասողների համար կարելի է վերցնել նաև տաք անուշեղենների, հացաբուլկեղենի լայն տեսականուց։ Սրանք համեր են, որոնք ստիպում են վերադառնալ նորից ու նորից։